Պանեկչյանը ու 3 մեղադրանք առաջադրվեց Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մարտի 1-ի գործի հետ կապված, ինչ կարծիք այս մասին։ Ունենք նրան կանոնավորելու մասին։ Իրավական գնահատականը ես արդեն տվել էի, եթե ընդհանուր առմամբ մեղադրանք այն տերմինաբանությունը օգտագործում, որը եղել է մամլո հաղորդագրության մեջ, ապա ես դրա մասին արդեն արտահայտել եմ, որ ես այդտեղ իրավական որևէ ոչ լեզու չեմ տեսել։ Ինձ չեք ընդհատում։ Ինչ վերաբերում է ավելի կոնկրետ արձագանքելուն, ես ցավոք սրտի չեմ կարող դա անել, որովհետև չունեմ մեղադրանք առաջադրելու որոշում, կարծում եմ, որ փաստաբանները դրա մասին առանձին հայտարարությամբ հանդես կգան։ Քաղաքական վենդետա հետապնդում, ահա այսպիսի գնահատականներ է տալիս Ռոբերտ Քոչարյանը իրեն առաջադրված մեղադրանքներին 3 երկիր մեդիաօթերելու դիտարկումից հարցադրությունը ձեր գնահատականն է։ Նայեք, մեկ անգամ եւս կրկնեմ։ Մեղադրանք առաջադրելու որոշմանը գնահատական տալու համար պետք է ծանոթ լինել այդ որոշմանը։ Այդ որոշմանը ես ծանոթ չեմ, բայց ես իմ արձագանքը իրավական գնահատականը տվել եմ այն հաղորդագրությանը, որը օրեր առաջ Միքայել Հարությունյանի հետ կապված հնչել էր մամուլում եւ գրեթե ամփոփող հնչել է նաեւ Ռոբերտ Քոչարյանի հետ կապված։ Այդտեղ ես իրավական հատված չեմ տեսնում։ Ինչ է արկա մեղադրանքում չեմ կարող պատասխանել եւ դրա համար ձեռնպահ կմնամ իրավական գնահատական։ Դուք ճարտարապետի համարում եք, որ հանրապետության երկրորդ նախագահը իմ քրեական հետապնդման մեջ։ Ես ծայրաստիճան մտահոգ չեմ համարում։ Ինչու՞։ Բազմաթիվ պատճառներ կան, նախ կարծում եմ, որ եթե իրավական լուրջ փաստարկներ լինեին, ապա այդ փաստարկները պետք է ներկայացված լինեին նաև մամլո հաղորդագրության մեջ, որը ինչպես ես արդեն նշել էի, չէր պարունակում իրավական տարրեր։ Ավելին ես այնտեղ տեսնում եմ լուրջ, ասես ասենք, սխալ մեկնաբանություններ եւ օրենքի եւ տերմինաբանության։ Բերեմ ընդամենը մեկ բարձ օրինակ, հա, խոսում է, որ բանակը կարող է օգտագործվել անվտանգության հարցերով եւ կարծում եմ, գոնե իմ մոտ այդ տպավորությունը ստեղծվել, որ այդ նյութի հեղինակները ենթադրում են, որ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը դա միմիայն արտաքին սպառնալիքներից անվտանգության մասին է խոսքը գնում։ Իրականում դա այդպես չէ եւ բավական է մի քիչ ավելի խորանալ իրավունքի մեջ, կարդալ մեր օրենքները եւ անմիջապես բարձ կդառնա, որ անվտանգությունը Հայաստանի Հանրապետության ունի թե արտաքին, թե ներքին կոմպոնենտ, եւ այդ առումով բանակի օգտագործումը թույլատրելի է նման իրավիճակներում։ Ավելին, ես նաեւ կարծում եմ, որ ցանկացած իրավաբանի դժվարություն չի ներկայացնի բացել արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքը, որը ընդունվել է շատ ավելի ուշ ժամանակահատվածում 2012 թվականին, որը ևս հնարավորություն նախատեսում է զինված ուժերի օգտագործման արտակարգ դրության ժամանակ։ Իդեպ պետք է նշեմ, որ այդ օրենքի նախագիծը անցել է Վենետիկի հանձնաժողովի փորձակնությունը եւ այդ առումով որևէ առարկություն չի եղել, ինչու, որովհետեւ այդ նմանատիպ մոտեցում որթեգրված է բազմաթիվ երկրներում։ Սրանք մտահոգությունների հիմքեր են։ Ես կարող եմ երկար խոսել այդ մտահոգությունների մասին, բայց այս փուլում նորից կուզենայի ձեռնպահ մնալ առավել մանրամասներ ներկայացնելուց, կարծում եմ, որ փաստաբանները, որոնք հնարավորություն ունեն ծանոթանալու մեղադրանքի իության, նրանք ավելի հստակ կարողանան դրա մասին խոսել։ Իսկ պարոն Հարությունյան, երկրորդ նախագահը նշեց, որ եթե իրեն մեղադրանք է առաջադրվում, այլ անձինք եւս պետք է մեղադրվեն, մասնավորապես կենտրոնական ընտրական հանձնաժողովի մասին խոսեց, նաեւ պատգամավորների, ովքեր կողմ են քվյարկել արտակարգ դրության հայտարարելին եւ այլն։ Ինչ կասեք այս մասին ու ինչ մտահոգություն ունեք։ Ես կարծում եմ, դուք փոքրինչ երանգը փոխեցիք եւ երկրորդ նախագահ, ես գոնե նրա խոսքը այդպես չեմ հասկացել։ Հա, ես նրա խոսքը հասկացել եմ հետեւյալը, որ պիսի միանշանակ պնդում լինի, որ համանդրական կարգի նկատմամբ ոտնձգություն եղել, առնվազն հիմքերը պետք է սկզբից վերհանվեին, այլ ոչ թե սկսվեր նախագահից եւ նրան մեղադրանք առաջադրել, ոչ թե նա առաջարկում է նրանց եւս ենթարկել պատասխան։ Գուցանունները նա արդեն տալիս, որ նրանց էլ ներգրավեն։ Դա ձեր ենթադրություններն են, ես ենթադրություններով չեմ կարող պատասխանել։ 56.1 հոդվածի համաձայն նախագահի լիազորությունների դադարից հետո կարող է պատասխանատվության, չի կարող պատասխանատվության ենթարկվել իր գործունեության հետ կապված։ Այստեղ դուք համանդրության խախտում տեսնեք եւ ընդհանրապես ինչ հիմքերով կարող են նախկին նախագահին այդպես պատասխանատվության ենթարկել։ Բանն այն է, որ սահմանադրությունը հստակ նախատեսել է, թե Հանրապետության նախագահը ինչպիսի լիազորություններ ունի։ Ավելին, սահմանադրությունը, այդ թվում 2005 թվականի խմբագրությամբ սահմանադրությունը նախատեսել է, թե ինչ գործիքակազմ ունի նախագահը, որպիսի իր լիազորությունները պատշաճ կյանքի կոչի։ Արտակարգ դրություն հայտարարել դա գործիքակազմ է։
Իսկ ինչի համար էր այդ գործիքակազմը տրված նախագահին, որտեղ նախագահի խնդիրների մեջ դարձյալ սահմանադրական խնդիրների ամրագրված էր, որ նա պարտավոր է ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եվ հենց այդ լիազորությունները, որ տրված են նախագահին, որպեսզի նա կյանքի կոչի իր խնդիրները, այդ լիազորություններից բխող ցանկացած գործողություն այո չի կարող ենթադրել հետագայում պատասխանատվություն այդ քայլերի համար։ Դրանից դուրս, եթե դրանք չեն բխում նախագահի լիազորություններից, իհարկե կարող են, բայց դարձյալ իր պարտականությունները դադարեցնելուց հետո։ Այն ինչ որ բխում է նախագահի լիազորություններից, և դա շատ տարածված ինստիտուտ է սահմանադրական իրավունքում, հանրային իրավունքում, դա իսկապես շատ մտածված քայլ է, որտեղ հակառակ դեպքում ցանկացած նախագահ ամենապատասխանատու պահին, երբ պետք է ռազմական դրություն հայտարարի, երբ երկիրը պետք է ընդհանրենք ընդհուպ միջև պատերազմ հայտարարի, հա, նա կարող է լինել կաշկանդված, ենթադրելով իսկ ինչ տեղի կունենա վաղը իշխանափոխությունից հետո։ Այսինքն սրանք կարևորագույն նորմեր են, որոնք իրականում ապահովում են պետականությունը, որոնք ամրապնդում են պետությունը, այլ ոչ թե պաշտպանում են ուղղակի նախագահի պաշտոնը։ Մենք պետք է այդ նորմերին մոտենանք հենց այդ ձևով։ Պետության ամրապնդման հիմքեր են դրանք։ Այդ հարցադրություն Քոչարյանն ասում է, թող բռներ նրանց, ովքեր թույլ չեն տվել, մեկնաբանելով հաղորդավարի դիտարկումը, թե մեկնաբանություններ կան, որ մարդի մեկի գործը բացահայտելուն խոչընդոտներ են եղել։ Այս հայտարարությունը ինչ է կարծում, ծլակները Սերժ Սարգսյանի իշխանության կողմը ուղղվելուն։ Ես ճիշտ ասած այդ ձևով չեմ ընկալել դա ամենևին։ Ես կարծում եմ, դա ավելի շատ բաց և ռետորական հարց էր, որ եթե ինչ-որ մեկը համարում է, որ եղել են խոչընդոտներ ու արգելքներ, ապա նախ և առաջ պետք է բացահայտի, թե ով էր խոչընդոտում և ինչ արգելքներ, դարձյալ երանգները չարժի փոխել, գոնե ես այդ ձևով եմ ընկալել։ Ես կարծում եմ, որ այն իրավիճակը, որը ստեղծվել էր 2008 թվականի մարտի 1-ին, իսկապես շատ ծանր իրավիճակ էր, և ես անկեղծորեն չեմ կարող նաև մեղադրել մեկին, եթե կոնկրետ սպանությունները չեն բացահայտվել։ Ինչ վերաբերում է արտակարգ դրություն հայտարարելուն, ես անձամբ իմ գնահատականը այդտեղ հետևյալն է. իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում այդ օրերին Երևանի կենտրոնում այնպիսին էր, որ արտակարգ դրություն չհայտարարելը կարող էր բերել լրացուցիչ զոհերի։ Սա իմ գնահատականն է, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ այդ բոլոր իրադարձությունները անմիջապես տեղի էին ունենում իմ տան միջակայքում։ Դուք հասկանում եք, որ իշխանությունը խոչընդոտել է։ Գիտեք, չի կարելի հարց տալ նման իրավաբանին, որովհետև դուք բացառում եք հարցադրումը, այնքան բաց հարցադրում է, որ ես ոչինչ չեմ կարող պատասխանել։ Եթե մեկնաբանենք երկրորդ նախագահի խոսքը այդ առումն, ասում էր, եթե որևէ մեկը նման փաստարկ ունի, ապա այդ փաստարկը պետք է հետամուտ լինի այդ փաստարկի ապացուցմանը։ Պարոն Հարությունյան նաև նշեց, որ այս կերպ իրենք փորձում են չեզոքացնել առաջիկայում սպասվող քաղաքական պրոցեսներից։ Դուք կիսում եք այդ տեսակի։ Դա քաղաքական գնահատական է, ես եթե նայեմ ընդհանուր պատկերին, ես տեսնում եմ, որ ինչ որ մի տենդենց կարող է նման նշмарվել։ Նայեք, խոսքը վերաբերում է այդ թվում ոչ միայն Քոչարյանին, այլ նաև այն ռազմական մեր գործիչներին, որոնք երկար տարիներ բավականին հստակ եւ աներկբա դիրքորոշում են ունեցել մեր եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների հարցում։ Ինչ որ մի տենդենց ես տեսնում, որ կարծես թե հենց այդ մարտիկ են առաջին հերթին այդ մարտկանցը մեղադրանք առաջադրվում, ես արդեն տվեցի իմ գնահատականը այն տերմինաբանությանը, որը օգտագործվել է ՄԱՄԼ-ի հաղորդագրության ժամանակ, այնպես որ որոշ մտահոգություններ այդ առումով ես ունեմ։ Այսպես քաղաքական ակցիա անդրադարձել եք, ներողություն եմ խնդրում, իրավական մասով խնդրում եմ ասել, նախագահի անձեռնմխելիության խախտում եղել է թե ոչ այս պրոցեսում, նաև այդ 140 հոդվածն է ասվում, այնտեղ իրավական կազուս տեսնում եք թե ոչ, նաև ինչպես է գնահատում այն, որ Քոչարյանը նոր տարի ծեր է դարձին պատասխանել ներողություն։ Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանը քաղաքական հալածանքների ենթարկվում է այս ինչպես այս փուլում քաղաքական հալածանքների ենթարկվում է թե ոչ։ Բայց հոսքը եթե քաղաքական գնահատականի է, քաղաքական գնահատական մենք կուսակցությունով կտանք։ Պարոն, դուք
պատրաստվեք իրավական խորհրդատվություն դրամատել, ասենք Ռոբերտ Քոչարյանի օժանդակով իրավաբանները, պետք է նշեմ, որ փաստաբանները, որոնք ներգրաված են Ռոբերտ Քոչարյանի կողմից, բավարար գիտելիք, հմտություն եւ փորձ ունեն եւ կարիք չունեն որևէ արտաքին խորհրդատվություն։ Ինձ այդ խնդրանքով ոչ ոք չի դիմել եւ չեմ եւ ես չեմ կարծում, որ դիմեն, որովհետեւ ինչպես գիտեք, ես հանրապետական կուսակցության անդամ եմ եւ այդ առումով հանրապետական կուսակցության եւ պարոն Քոչարյանի հարաբերությունները միշտ չէ, որ եղել են, այսպես ասենք, ընդհանուր։ Այդ առումով նաև զուտ գոյությունն է իրավաբանի էթիկա, անկախ նրանից դու փաստաբան ես թե ոչ, բայց դու քո էթիկական նորմերով ղեկավարվում ես եւ շահերի բախում անում ես ամեն ինչ, որ շահերի բախում քեզ։ Ձեր հարաբերությունները բայց լարված էլ չի եղել, պարոն։ Իմ հարաբերությունները ոչ մեկի հետ լարված չի եղել։ Նկատի ունեմ հանրապետական կուսակցության եւ Ռոբերտ Քոչարյանի։ Բնականաբար յուրաքանչյուր կուսակցություն այդ հարցին չի կարող չանդրադառնալ։ Պարոն Հարսյան, ի վերջո կանանավորը որպես խափանման միջոց ընտրել է, դա իսկապես ռոնդալ պետականության տակ դրված։ Եթե մենք դա դիտարկում ենք 56.1 հոդվածի լույսի ներքո, ապա ես արդեն դրա մասին խոսեցի, որ 56.1 հոդվածը ոչ թե անձին պաշտպանող հոդված է, այլ պետականության կայացման եւ հզորացման հոդված է։ Եվ եթե մենք գնում ենք այդ հոդվածի խախտմանը, ապա բնականաբար Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վերջին հարցը։ Մասով հատուկ քնչական ծառայությունը ինչ է կապվում առաջիկայում ունենա հաստեր մեղադրանք առաջացած։ Գիտես, ենթադրություններով երբևէ չեմ խոսել եւ խնդրում եմ ինձ ենթադրաբար նման ենթադրություն նախատեսող հարցեր չտալ, որտեղ ես ոչինչ չեմ կարող ասել։ Հանրապետության այդ ամբողջությունը կայացած բացահայտման հարցը։ Հանրապետությունում անհանգստություն կա իրավիճակի հետ կապված երկրում։ Ամբողջ հարցազրույցը այսպես կարմիր թելի նման անցնում է, կարծես սպառնալիք տողատակին կա, որ ինձ հետ տանելու եմ նաեւ Սարգսյանին, դուք էստեղ սպառնալիք տեսնում եք, որտեղ ինչպես ասում են, միջև լուսաբաց Ռոբերտ Քոչարյան 3 անգամ ուրացավ Սարգսյանին, ասելով որ նախ եղել եմ շատ քննադատել իրեն, Գիտեք, ինձ թվում է անընդհատ փորձ է արվում, նայեք, լրագրողների կողմից փոքրինչ այլասերել, այլ երանգներ մցնել, հասկանում եմ, որ միգուցե դա հետաքրքիր է ընթերցողի համար, գեղեցիկ վերնագիր կարելի է դնել, բայց ես ամենևին նման երևույթ չեմ տեսել։ Իսկ այն, որ հակասություններ արկա են եղել, ես կարծում եմ դա բոլորի համար ակներև է, բավարար է ուղղակի անցնել մի քիչ թերթել պատմությունը, տեսնել թե ինչ ելույթներ են ունեցել հանրապետականները, ինչ ելույթներ է ունեցել Ռոբերտ Քոչարյանը, տարբեր կարևոր իրադարձությունների հետ կապված, եւ հակասությունները ակներև կլինեն։